վստահության առաջիներթին պետական ծառայության համակարգում վարձատրության բարձրացման հարց։ Միանշանակ ի սկզբանե ասենք, որ դա դրական երևույթ է սոցիալական պետության իմաստով։ Բայց կարևորագույն սկզբունքներ կան վստահության, որ ձեր նաև վերած նախագծով խախտվում են, եթե տեղյակեք 2014 թվականին այդ միասնական համակարգը ներդրվեց պետական հատվածում, վարձատրության միասնական հատվածը։ Հիմա քաղաքական կամ այլ դրդապատճառներով այս համակարգը անընդհատ հարվածներ է ստանում, հիմքերը խալխլվում են եւ այլ արդեն վաղուց դա չի կարելի համարել միասնական համակարգ։ Հիմա դուք ինչ եք առաջարկում։ Առաջարկում եք, որ դատախազը սովորական ստանա նախարարի, ազգային ժողովի, հանձնաժողովի նախագահի չափ, պաշտոնային դրույքաչափ կամ էապես ավել, քան օրինակ մարզպետը եւ այլ եւ այլ։ Հիմա բերում եք նաեւ ստանդարտ հիմնավորումներ, ծառաբեռնվածություն, չգիտեմ, մյուս։ Այս բոլոր հիմնավորումները բազմաթիվ այլ ծառայությունների դեպքում էապես ավել են, օրինակ զինվորական ծառայությունը։ Այսինքն այս հիմնավորումները, որ էապես նվազեն դատախազների համար աշխատում են, այն մյուս ծառայությունները, որ էապես ավելի բարձր են, չեն աշխատում։ Այսինքն սա է խնդիրը, ոչ թե աշխատավարձի բարձրացումը, ես նորից եմ կրկնում, որ հետո չմանիպուլացվի։ Հիմա ձեր մոտեցումը, այսինքն որպես համակարգ, որ հիմա կազմակերպում եք, ո՞նց եք դիտարկում դա, որովհետև դուք եք նախագիծը ներկայացնում կառավարության անունից։ Շնորհակալություն։ Ընդհանուր առմամբ մոտեցումը դատախազության համակարգում աշխատավարձների այս բարձրացման, հենց այդ նկատառումով չի գնացել ընդհանուր գործակիցների բարձրացման, որպեսզի էական տարբերություն մնացած բոլոր պետական ծառայությունների հետ չլինի եւ անհավասար պայմաններ չստացվեն։ Ինչու է հավասարվում այս կամ այն պաշտոնյայի աշխատավարձին, դա լավ է կամ վատ է, ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, բայց վերցվել է այս ուղղությունը, վերցվել է այս մոտեցումը եւ փորձում ենք այս միջոցով ապահովել տվյալ համակարգի աշխատակիցների սոցիալական վիճակը, բարելավել սոցիալական վիճակը։ Ես չգիտեմ ինչքանով կարողացա պատասխանել ձեր հարցին։ Շնորհակալություն։ Հարցականք։ Սոցիալական վիճակը բարելավելու ես նորից եմ կրկնում, ավելի առաջնային ուղություններ կան եւ չեմ ուզում հիմա այդ բոլորը թվարկեմ, բայց խնդիրը հետեւյալն է, երբ որ կառավարությունում քննարկում է այդ նախագիծը, հիմա դուք ասում եք նախագիծ եք տարել, կառավարությունում քննարկում է, մոտեցումը ո՞ն է, այսինքն որտեղ ավելի շատ է պետք օրվա իշխանությանը այս ծառայությունը կամ չգիտեմ ինչ, բերենք դրա աշխատավարձերը բարձրացնենք անկախ նրանից, որ այդ միասնական համակարգը դրանով քանդվում է, սա է մոտեցումը, թե եւ վերջապես հիմա ասում եք ճնշումների են ենթարկվում, հա մի ճնշեք, ով է ճնշում, մի ճնշեք դատախազներին ի վերջո, որտեղ աշխատավարձը երբ որ բարձրացնում եք, մեկ այլի ճնշումների կենթարկվեն։ Այսինքն խնդիրը ստեղ ֆունկցիոնալ լուծումը ուրիշ տեղ է, աշխատավարձը բարձրացնելով այդ մարդու ոչ անվտանգությունը կավելանա, ոչ էլ ասենք ճնշումները կթուլանա։ Այսինքն ստեղ խնդիրը դառնում է շատ պարզ։ Նեղ քաղաքական նպատակադրմամբ ուղղակի ծառայության դիմաց կամ ավելի լավ ծառայելու ակնկալիքով էապես թրիչքային 92%-ով բարձրացնում եք դատախազի աշխատավարձը, սովորական դատախազը արդեն հավասարվում է կառավարության աշխատավարձը, հավասարվում է կառավարության անդամի, ել չասեմ, որ էական տարբերություն ալնում զինծառայության հետ համեմատ։ Շնորհակալություն։ Ի՞նչ եք, ես չեմ հասկանում, 1, 2, 3 կանջատեմ, մա բարձրացած։ Հա, բայց ցենք տենց կարող է մի ամիս տևի այդ ավարտելը, 1 անգամ, 2 անգամ զուշ։ Այնքան նախադեպ չի եղել եղավեսնի բանի ժամանակ, գումարման ժամանակ։ Ես ձեզ խնդրում եմ, ուղղակի ուշադիր եղեք ժամացույցին, մի թույլ տվեք, որ ես ձեզ խնդրեմ, որ դուք ավարտեք։ Եվ լավ, չենք քննարկում այլևս։ Շնորհակալություն, կարող եք պատասխանել, պարոն փոխնախարար։ Շնորհակալություն հարցի համար։ Սոցիալական վիճակի բարելավման առաջնահերթություններից գուցե կան այդպիսի, որ ավելի առաջնահերթ է ինքանցես նախագիծը, բայց ընդհանուր առմամբ հիմա սա է բերվել քննարկման եւ կարծում ենք, որ կա սրա անհրաժեշտությունը։ Ինչ վերաբերվում է մի ճնշեք, ես չգիտեմ հարցը ու մեր ուղված ռետորական չգիտեմ այդ հարցը, ամեն դեպքում մենք ինչպես դե շատ լավ, ամեն դեպքում մենք կարծում ենք, որ այդ ճնշումները
ճնշումների զսման նաև մեխանիզմ է, այո, բարձր բարձրացությունը, տվյալ պաշտոնատարանցը, տվյալ սուբյեկտը կարողանա առավել անկախ վիճակում, անկախ միջավայրում իրականացնել իր ծառայողական պարտականությունները։